Edvard Nalbandyan-ը Մոսկվայում էր մեկ օրով ռուս գործընկերոջ հետ քննարկում էր Վլադիմիր Պուտինի դեկտեմբերի սկզբին Հայաստան այցի նախապատրաստական աշխատանքները։ Նալբանդյանն ու Լավրովը նախ առանձին, հետո պատվիրակությունների ներկայացուցիչների հետ են բանակցել։ Հանդիպման արդյունքներն ամփոփել են համատեղասուլիսում։ Լավրովը նախ խոսել է հայ-ռուսական գործակցության վերջին ձեռքբերումներից։ Մեր հարաբերությունները Հայաստանի հետ միշտ էլ բխում են համագործակցության սկզբունքներից։ Այդ եվկայում ոչ միայն մեր երկրների միջև քաղաքական երկխոսության բարձր մակարդակը, այլև տնտեսական կապերի զարգացման դինամիկան։ Նախարարները խոսել են նաև Եվրասիական տարածաշրջանում ինտեգրացիոն գործընթացների մաքսային միությանը Հայաստանի անդամակցության նախապատրաստության մասին։ Մենք գոհ ենք, որ արդեն կատարված մեծ աշխատանքը թույլ տվեց Մինսկում հոկտեմբերի վերջին կայացած Եվրասիական տնտեսական համագործակցության խորհրդի նիստում մաքսային միության մեր գործընկերների հետ ընդունել մի շարք փաստաթղթեր, որոնք վերաբերում են Հայաստանի անդամակցության գործընթացին։ Մենք այսօր մանրամասն քննարկել ենք մաքսային միությանը Հայաստանի անդամակցության համար անհրաժեշտ քայլերը։ Հուսով ենք, որ կարճ ժամանակում կկարողանանք հասնել դրան։ Բանակցությունների օրակարգում էր նաև ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական համագործակցությունը ուղղված Հարավկովկասյան տարածաշրջանի անվտանգության ամրապնդմանը, ու այդ ենթատեքստում Լեռնային Ղարաբաղի կարգավորման խնդիրն ու Վիեննայում Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումը։ Հայաստանը միշտ հայտարարել է և հայտարարում է, որ պատրաստ է գնալ բացառապես Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման ճանապարհով, այն առաջարկների հիման վրա, որոնք ներկայացրել են Մինսկի խմբի համանախագահները։ Եթե ադրբեջանական կողմը նախկինից ավելի կառուցողական դիրքորոշում ունենա, այս անգամ բանակցությունները այլ ընթացք կստանան։ Որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հույս հայտնեց, որ այս անգամ Սարգսյան-Ալիև հանդիպումը էական ձեռքբերումներ կարձանագրի, քանի որ նախորդ հանդիպումից 2 տարի է անցել։ Նախագահների անմիջական շփումները առանցքային են այն մթնոլորտի վերականգնման համար, որն անհրաժեշտ է բանակցությունների շարունակման համաձայնության ուղիներ փնտրելու հարցում։ Ռուսաստանը Մինսկի խմբի մյուս երկրների հետ հավատարիմ է այդ երկրների ղեկավարների Լեռնային Ղարաբաղի հարցով հայտարարություններին, նրանք խաղաղ կարգավորմանը այլընտրանք չեն տեսնում։ Ցոլնե Միքայելյան, ժամը լրատվական։